Առաջիկա ընտրությունների մասին ինչ ունեք ասելու, մասնակցելու եք։ Լավ, առայժմ չգիտենք։ Մասնակցելու ենք։ Անպայման, Այո։ իհարկե։ Բա ոնց, առանց Մասնակցել, մասնակցելու, բայց որ մեր տեղն էլ քվեարկություն անեն, ուրիշ։ Ունենք, քիչ ունենք։ Եթե ստեղ ենք եկել, ուրեմն ունենք։ Ռոբերտ Քոչարյանը։ Ինչու եք հենց իրեն նախընտրում։ Որովհետև իր ժամանակ այսքան պատերազմներ ու եսի մինչև չի եղել, այ հենց դրա համար։ Մեր տղաները իրեն Երկիր չի, հող չենք տվել ժամանակ թշնամուն։ ոչ մի զոհ մեր երեխեքը չզոհվեց։ Զոհը մի կողմից, Իսկ հող հիմի չենք տես տվել։ ինչքան ունենք։ Հողն էլ հետ Էլա մոտենա Ղարաբաղին։ Փաշինյանը ասում է լավ եմ աշխատում, թոշակներ եմ բարձրացրել, առողջապահության Վայ, ինչեր եկե բերանս, հա, մի ասել է Ետ կտանք իրան այդ թոշակ։ 10,000 թոշակա տվել, 20-30,000 թանկություն արել։ Էդ էլ համարում ա թոշակա տվել։ Դեղերին չի հերիքում։ Տված թոշակը դեղերին չի հերիքում։ Ջանդանվի, մենք կփոխանցենք իրան այդ 10,000-ները։ Ասում է սիրում եմ ձեզ, գոռում է, ասում է սիրում եմ, դուք իրեն չեք սիրում։ Դե սիրելով ենք եկել էլի Քոչարյանի մոտ։ Երկկողման է պետք է լինի սիրելը։ Ինքն ա սիրում։